Միջկերատ էշտական համակարգող խորհրդին կից գործառնական շտաբի ղեկավարի տեղակալ Բերդիա Սիճանավայի հայտարարությամբ Վրաստանում արձանագրվել է վարակման 723 նոր դեպք, Թբիլիսիում արձանագրվել է 321 դեպք, Աջարյայում 33, Իմերետյում 121, Քվեմոք Հարթիում 27, Շիրակարթիում 52, Գյուրյայում 91, Ռելոզե Մոսվանեթյում 78, Կախեթյում 42, Մցխեթամթիանեթյում 16, Սամսկո Ջավախեթյում 23, Ռաջալեչկումիում և Քվեմոս Վանեթյում 1. Նրա հաղորդմամբ այս փուլում վարակման ակտիվ դեպքերի քանակը հասնում է 6675-ի, որտեղից 2770 մարդ բուժվում է հիվանդանոցներում։ Երկրի առաջին փոխվարչապետ Մայացկի Տիշվիլին խոշոր առևտրական ցանցերի ղեկավարների հետ հանդիպման ժամանակ քննարկել է փետրվարի 1-ից բացման ծրագրի հետ կապված հարցերը։ Մայացկի Տիշվիլի խոսքերն ենք մեջբերում։ Այսօր հանդիպումը կայացել առևտրի ցանցերի ու խանութների ղեկավարության հետ։ Սա այն բիզնեսն է, որը պետք է բացվի փետրվարի 1-ից, և մեր այսօրվա զրույցի թեման այն էր, թե ինչպես են աշխատելու այդ ցանցերը, որպեսզի թույլ չտան վարակի արագ տարածումը։ Մենք հիշեցինք մեկ շաբաթյան նախատոնական շրջանը, երբ առևտրի օբյեկտները ուշադիր հետևեցին բոլոր հանձնարարականներին, և այս փուլում մեր խնդիրն է անցնել նաև այս բացման շրջանը, որպեսզի համավարակը չտարածվի։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի տեղակալ Պատա Իմնացեն հանդես է եկել ևս մեկ տեղեկությամբ։ Նա ասել է, որ տարբեր խմբերում կորոնավիրուսի փորձարկման տվյալները հուսալի են, ըստ նրա՝ դա վկայում է այն մասին, որ Վրաստանում համավարակաբանական իրավիճակը կայունանում է, և կարևոր է պահպանել այդ միտումը։ Մեջբերում ենք նրա խոսքերը. «Այսօր մենք շատ հետաքրքիր տվյալներ ունենք, ավելի քան 4000 տաքսու վարորդներ փորձարկվել են կորոնավիրուսի վրա, և եթե չեմ սխալվում, տաքսու վարորդներում դրական արդյունք է ունեցել 0.7%-ը։ Փորձարկվել են նաև գյուղատնտեսական շուկաների մինչև 4000 աշխատող, և նրանց մոտ վարակվածների տոկոսը կազմել է 0.9%-ը։ Տվյալները բավականին խոստումնալից են, նաև փորձարկվել են բոլոր դավանանքի կրոնական սպասավորներից 1800-ը, դրական պատասխանները մինչև 1% է հասել։ Կորոնավիրուսի տարածման վատ հետևանքը մարդկանց շրջանում զգալիորեն նկատվեց մեծահասակների և քրոնիկ հիվանդություններ ունեցող անձանց մոտ։ Ոմանք վիրուսի առկայությունը գաղտնի պահելով զբաղվում էին ինքնաբուժությամբ, ոմանք էլ գիտակցելով հիվանդության լրջության աստիճանը դիմում էին բժշկի և ըստ նշանակված դեղատոմսի հետզհետե անցնում բուժման փուլ։ Այսօր մենք զրուցեցինք շրջանի բնակչության հետ այն մասին, թե արդյոք տեղյակ են ինչ է իրենից ներկայացնում կորոնավիրուսը, որոնք են ախտանիշները, և ամենափոքր ախտանիշի դեպքում կդիմեն բժշկի, թե կբուժվեն տանը։ Իսկ կորոնավիրուսի ախտանիշներ երբևէ զգացել եք, բայց գիտեք որոնք են։ Չէ, նալ է հետաքրքիր աղջիկսի, հեչ բան չէ մուզի գիտենալ այդ մասին, ինչ որ կեղնի կեղնի։ Ես կորոնայով հիվանդ մարդու եմ նաե երկու հոգու, իմ մոտ ոչ փոփոխություն չի կատարվի, աստված փառք ասում, չիրե ոչ հազ, ոչ գրիպ, բայց իրանք դիագնոզը տվել է, որ կորոնավիրուս է, բայց ես արդեն երկու ամիս է իրանք խնամ եմ գը այդ հիվանդներին, ես որպես խնամակալ, բայց հլը ոչ մի բան չեմ նկատել մոտս, չգիտեմ, թե կարող է հետո եղնի, եթե գիտ չիտեմ, աստված ինչ որ կամեցել է։ Ամենափոքր ախտանիշի դեպքում կդիմեք բժշկի, թե տունը կբուժվեք։ Չէ, եթե վտանգավոր եղնի, իհարկե կդիմեմ բժշկի, եթե գզգամ, որ ես վիճակի չեմ, ինչ որ հիվանդությանը պայքարելու համար կդիմի բժշկի, իհարկե, առանց բժշկի անհնար է, թեկուզ մե պենիցիլին եմ սրսկել, մե ցիտրամոն եմ տամ, առանց բժշկի չեմ, բայց հլը չեմ նկատել, չգիտեմ, ինչքանով է ճիշտ, ինչքանով է սուտ, դեդիկե ժողովուրդը կարծիքն է, որը ճիշտ կհավատա, որը սխալ կհավատա, չգիտեմ, հլը փոփոխություն չեմ նկատել քովս, չգիտեք, դա աստված չլինի, ժողովուրդ ապահով ապրի անվախ, հերիք է ինչքան վատ բան տեսանք։ Կոկորտի չորությունը, ինչ-որ համի բացակայություն, իմացել եմ։ Ամենափոքր ախտանիշի դեպքում կդիմեք բժշկի, թե տունը կբուժվեք։ Չէ, բժշկի կդիմեմ։ Կորոնավիրուսը գրիպի մի տեսակ է, որի ժամանակ ջերմությունը բարձրանում է մինչև 38 աստիճան, սակայն երբեմն այն շփոթում են սովորական հարբուխի հետ։ COVID-19-ի և հարբուխի նմանությունը նա է, որ երկու դեպքերում էլ խանգարվում է շնչառական համակարգը։ Հիվանդությունը կարող է ընթանալ առանց ախտանիշների, և վարակի ներթափանցումը մարդու օրգանիզմ բացահայտվում է հազի, տաքության և ընդհանուր օրգանիզմի թուլությամբ։
Հարբուխի եւ կորոնավիրուսի դեպքում վարակը փոխանցվում է օդակաթիլային ճանապարհով։ Իսկ COVID-19-ը եւ հարբուխի տարբերությունը նա է, որ COVID-19 վիրուսով ծանր հիվանդանալու հավանականությունը ավելի մեծ է եւ վտանգավոր։ Հիմնականում ռիսկային խմբում գտնվող, քրոնիկ հիվանդություն ունեցող, հղի կանանց եւ փոքրերի համար։ Բերանի համ, տակություն, չէ՞։ Ուրիշ էլ ինչ ասեմ։ Ամենափոքր ախտանիշի դեպքում կդիմեք բժշկի, թե տունը կբուժվեք։ Ոչ մի դեպքում, տունը։ Չէ, ես հələ ֆիդե մեդիկ ինչ ցավ է, ինչ է, ինչ է գուկա, ինչ է տեստա։ Ես ամեն ինչ ենը օգտին, սախտորեն է, սոխեն է, արախեցեն է։ Ֆիզիկապես առողջ եմ, հեշմետերս չի ցավի։ Ախտանիշների մասին դե ինչ ասեմ, մի երկու ամիս առաջ եղել է տակություն ենք ունեցել, ես իմ համի կորուստան, հետո էլ անցել է անտիբիոտիկներ մեր տեղական բժշկի խորհրդով օգտագործել ենք համակարգեր, դե չգիտեմ, երևի դաստված չգիտենանք էլ ինչ ձև է, որովհետև ամեն դեպքում վտանգավոր է, եթե այդ վիրուսը կա։ Մասնագիտությամբ բժիշկ Երևան Սավոյանը մանրամասն ներկայացրեց COVID-19 վարակի ախտանիշները։ Կորոնավիրուսային հիվանդության մասին ընդհանուր ասենք, հիվանդությունը բավականին պրոբլեմն հիվանդություն է եւ տալիս է բարդություններ եւ մահացու դեպքեր։ Դա բոլորս էլ արդեն գիտենք, բոլորս էլ արդեն տեսնում ենք։ Եվ այդ հիվանդությունը պետք է բուժել, շուտ սկսել բուժել, այսինքն հիվանդները պետք է դիմեն բժշկին։ Պետք չի կարելի, որ հիվանդը մնա առանց հասկացության։ Առաջի հերթին առաջի մեղավորը, նորից եմ ուզում ասել, մեր ժողովուրդն է։ Շատ ենք սիրում թաքցնել, շատ ենք սիրում պայել եւ հասցնելով մինչեւ ծայրահեղ ծանր վիճակին նոր հիշում ենք, որ պետք է դիմել բժշկին։ Դա կոպիտ սեխալ է։ Կան գյուղական բժշկական ծառայագրեր, բոլոր գյուղերը ունեն բժիշկներ եւ բոլոր բժիշկներն էլ տեղեկացված են, թե ինչ պետք է անեն։ Եվ խնդրանք կա, շատ մեծ խնդրանք մեր բնակչությանը, հատկապես այն մարդիկ, տարեց մարդիկ, 60-65-ից բարձր, մարդիկ, ովքեր ունեն քրոնիկ հիվանդություններ, սերտային, թոքային, շաքարային դիաբետ, առանձին ուշադրություն հեղիների վերաբերյալ, նման կոնտինգենտը, եթե ունենում է պրոբլեմ ջերմության եւ ախր մեկ խնդիր էլ կա, այս հիվանդությունը այնքան բազմազան նշաններ ունի, որ ամեն դեպքում, եթե կա ընդանեկան հիվանդություն, հա, բոլորն էլ հիվանդ են, հազում են եւ կա հնդանիքում տարեց մարդ, անպայման պետք է դիմել բժշկին, անպայման պետք է դիմել։ Հիվանդությունը, հա, պետք է բուժել թե հիվանդանոցը, թե հնարավոր է նույնիսկ տան պայմաններում բուժում նշանակել, բայց եթե հիվանդները չեն դիմում, թողնում են, ես ինչ գիտեմ, ինչքան ժամանակ, նոր հիշում են, որ 10-րդ օր արդեն շատ վատ են, շատ ծանր են, արդեն բուժումը լինում է շատ դժվար, շատ պրոբլեմնի եւ շատ դեպքերում նաեւ անհնար։ Դա շատ կարևոր հարց է եւ հադուկ դիմում է մեր բնակչությանը։ Մի ձեք ձեք է, մի կուշացնի, մի քելքից դուս ավել պակաս դեղեր օգտագործի, դա սախալ է, դա այդքան ճիշտ չէ, նորից ու նորից դիմում են։ Ըստ մասնագետից ստացած տեղեկության, կորոնավիրուսով վարակվելու դեպքում օրգանիզմը ձեռք է բերում իմունիտետ, մինչև 6 ամիս տվյալ վիրուսով չվարակվելու։ Հուսանք վարակը տևական չի լինի եւ որոշ ժամանակ անց կվերանա մեր շրջապատից։